Ամպերը սևացան էլը։ Անձրևային ամպեր, սիրելիներս, արդեն ծիծաղով եմ ասում։ Բարի լույս, բարի լույս իմ շատ սիրելի բաժանորդներ ջան։ Այո, մազերս թաց են, սիրելիներս, որոշեցի ձեզ հետ բարևեմ, ձեզ ասեմ ինչպես եք, ես շատ լավ եմ, ցանկանում եմ, որ դուք էլ լավ լինեք։ Գնում ենք մեր սիրելի Ալայենց տունը, մի քիչ գեղեցկանանք, սիրունանանք, մազներս կտրենք, եթե հասցնենք ներկենք, հետ գանք։ Ճանապարհը հարմար լինի, գեղեցիկ լինի, սիրելի հետևորդներ ջան, կնկարեմ, իսկ եթե հարմար չլինի, Ալայենց տանը կնկարեմ։ Առայժմս կհանդիպենք։ Սիրելի հետևորդներ ջան, հենց նստեցինք մեքենան, անձրևը միանգամից եկավ։ Տեսնում եք, ոնց որ արոտ կարոտ, նենց է գալիս անձրևը, ոնց որ ընդհանրապես չի եկել։ Սիրելիներս, հարս ու որդիս մտան խանութ, ես էլ չիջա, ասեցի հետևորդներիս հետ մի հատ մեքենայի միջից խոսեմ, ինչպես եք հարցնեմ, հալ ու քեֆը հարցնեմ հետևորդներիս, շնորհակալությունս հայտնեմ, ասեմ, որ շատ, շատ շնորհակալ եմ, անչափ, անսահման, ձեր բարի, լավ գրառումների համար։ Դուք ինձ համար շատ թանկ եք, սիրելիներս։ Ձեզ միայն առողջություն եմ մաղթում, հաջողություն, Աստծու օրհնություններով կյանք և օրեր եմ մաղթում, սիրելիներս։ Միշտ այդպես բարի մնաք, միշտ այդպես լավ լինեք, սիրելիներս, բարին ամենաքաղցր, ամենաջերմ հոգու մասնիկն է։ Բարությունը մարդու համար և օրհնություն է, և թեթև ես ապրում, եթե բարին ես ցանկանում։ Ես բոլորիդ բարին եմ ցանկանում, սիրելիներս։ Ձեզ ցանկանում եմ ամենալավն ու բարին և առողջություն եմ ցանկանում։ Միշտ առողջ եղեք, սիրելիներս։ Ասեցի, արդեն գնում ենք մեր սիրելի Ալայենց տուն։ Ուզում էի ուրիշ տեղ գնայի, մազերս կտրեի, բայց իմ սիրելի և ձեր սիրելի Ալան չթողեց, չէ, տիկին Մարինե, պետք է գաս մեր տուն։ Հա, մի քիչ կզրուցենք, օրներս կանցնի, մազներն էլ կկտրեմ և ճանապարհեմ եմ ձեզ։ Ես էլ ասեցի, դե լավ, մեր օրն է կանցնի։ Եկանք, Ալա ջան, անձրևոտ օր, ոչինչ հողամասում չենք կարող առնել, տան գործերը վերջացրել ենք, հիմա երեկոյան ժամ է, գնում ենք Ալայենց տուն։ Կհանդիպենք Ալայենց տուն։ Իմ բարի, չքնաղ, աշխատասեր Ալայենց տանը կհանդիպենք, սիրելիներս։ Եվ հիմա ձեզ ասում եմ ոչ թե ցտեսություն, այլ մի փոքր հետո կմիանամ ձեզ։ Սիրում եմ ձեզ բոլորիդ, թանկագիններս։ Ձեզ խնայեք, ժպտացեք, ուրախացեք, սիրեք և սիրված լինեք։ Առայժմս։ Բարև ձեզ։ Վայ, բարև ձեզ, բարով եք եկել։ Լավ ենք, դուք ո՞նց եք։ Մենք էլ ենք լավ, կարոտել ենք քեզ։ Մենք էլ ենք կարոտել, լավ ա եկաք գոնե մի քիչ կզբաղվենք։ Հա, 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 էլ Ողջունել Սիրունացնես մեզ, արդեն ասել եմ մեր հետևորդներին, որ գնում ենք սիրունանալու։ Անպայման, անպայման, բա ոնց այսօր հազիվ ժամանակ ունենք։ Ահա, սիրելիներս, արդեն տեղ հասանք։ Մի հատ շունչ քաշենք, նորից կոֆե խմելուն կմիանանք ձեզ։ Կոնդիցիոները մի պուճուր մազը ձեռիդ մեջ տենց արա, այսենց որ խոնավ ա մազը։ սկսի տրորել ծայրերի մասը, այսինքն դու մազի ծայրը խոնավացնում ես, ինքը չի Ես չորանում։ պահում եմ գլխիս վրա էլ եմ 5 րոպե Գլխի պահում։ վրան ուրիշ է, լողացար, լվացիր, հելար, սրբիչով չորացիր, մազը տես վիճակն է, չէ՞, Հա։ խոնավը։ Մի քիչ ձեռիդ մեջ կոնդիցիոներ կամ մասկա, բալզամ չենք անում, կոնդիցիոներ կամ մասկա։ Ես սենց կես թեյ գդալի Հա, չափով։ Այնքան որ Լցրա ձեռիդ մեջ սենց տրորի ու սկսի ծայր, այսինքն ծայրերը դու սկսում ես խոնավացնել ու ինքը չի չորանում շուտ։ Մշակում ես տալի, Հա, էլի, շատ այտենց լավ է։ սնուցում ոնց որ լինի։ Ես պիտի բան անեմ, ես էր որ էլի կերատին անեմ, էն որ մեկին արի։ Ընտիր։ Զարմանում եմ քո մազերի վրա, դու քոնը ծայրը տա ու կլոր անում։ Շատ խուճուճ է դրա Դες ինչ համար։ անում, սենց դեզի պես կայնում է։ Հա։ Բայց կերատինից հետո ասա որ չէր կանգնում։ Չէ, ահագին վաղ չի։ Հա, չի կանգնում կերատինից հետո։ Իմը գիտես երբ եմ արել։ Հոկտեմբերի վերջին։ Մինչև հիմա էֆեկտը կա, մազիս արմատը չի մնում։ Որակից էլ է մազի։ Դու հետո պիտի լվանալուց հետո անպայման ֆենես էր, որ կերատինի էֆեկտը 100%-անոց այրևան Չէ, ես չեմ կարող մազ կենեմ, Հա, հարթուկն է։ դե լավ չի։ Թե ոնց հարթուկ ես։ Հարթուկն է իմը։ Օ, ես մի հատ առել եմ ինձ լավ մաչն, ինքն իրանով բերում հասցնում է 215 աստիճան։ Վահե ջան, դասերդ ո՞նց է։ Լավ է, Բայց շատ լավ։ Գոհ ես։ այո։ Սիրում ես քո գործը, մասնագիտությունը, որ ընտրել ես։ Տեսել եմ։ Հələ որ դժվար է, բայց Դե իհարկե, հեշտ չկա Հեշտ չի։ ոչ մի բան։ Այո։ Եթե սիրում ես, ուրեմն արդյունք կստանաս, կհասնես քո ուզածին։ Հաստատ։ Հա, Օզիս Բայց ջան։ չարեցի։ Ցանկանում ենք, որ Աստծո օրհնությունով ինչ ցանկություն, Քեզ, դրես։ նպատակներ ունես կատարվի։ Ալայի մեծ տղան ա, սիրելի հետևորդներ ջան, Վահեն։ Սովորում ես որտեղ։ Աշխատել։ Վահե ջան, որտեղ ես սովորում։ Գժելսկի государственный университет։ Խնդրեմ, սիրելիներս։ IT ծրագրամի։ Էսի բայց Շատ բան ա։ խելացի, լավ, բարի Ինչին եմ տղա է, հեռախոսից էլ ուժեղ հասկանում է։ Կամպյուտրից, հեռախոսից։ Հա, գրի, համարը։ Հա, սարքի թող մտնի, հենա մանիկին սարքեց YouTube-ում։ Հա, չէ, չէ։ Գիտ ներքև։ Չէ, չէ, հակառակ։ Թող։ Ալաս արդեն սկսեց իր գործը։ Հա, արդեն А, մազը։ справа на Կհանդիպենք, սիրելիներս, նորից կմիանամ ձեզ։ Ինչպես է մայթերապետի համար։ Բա դուրը մի արանք բաց թող, այնքան որ տենց ժամով այդ է։ Դաժե խուճուճ սիրնա, որ Նարեկին ասես, Նարեկը քեզ կսովորացնի իրա ֆենով, որ այսպես խուճուճ անես, ինքը Ինչ բանով անում են։ Ինքը մեր ստիլիստն է։ Չէ, մեծ բան։ Հա, դիֆուզորի բանով, բայց սենց էլ ա սիրուն, գիտես։ Համ ստիլիստ, համ խոհարար։ Ապրիմ, Վահեն։ Վահեն չէ, Նարեկը։ Նարեկը, հա, Նարեկը, Վահեն Մի օր Նարեկի սարքած ուտելիքը սարքենք, գցենք YouTube։ Անպայման, հա։ Հովեսով տեղը տեղին սպագետի ա սարքում, պաստա։ Բրոնցու, բրոնցու, ռամեսկում կա է, կողը։ Հա, գնալու է սովորի։ Ես ասիմ արի գնա Վահեի մասնագիտությունով, որ երկու աղբեր նույն գծով Հա։ ունեք, մեկդ մեկիդ օգնեք։ Ասի հետո կգնաս բան, պովրի համար դպրոց հատուկ։ Չէ, ես ուզում եմ պովրություն ուտսեմ։ Հագեմ։ Չէ, թող մնա վաշը։ Շատ ա Որովհետև սիրում ինքը սարքել, սիրում է։ հա։ Ինչ որ սիրում է, թող են էլ ընտրի։ Ինքս որ Այդ Մենք մասնագիտությունը։ էլ ենք սիրում, ինքս էլ ենք։ Ահա, անշուշտ։ Վահեն ուրիշ գործեր ա անում, ուրիշ ձև ա օգնում, բայց Նարեկը իրանը ու երբեք չի տրտնջում, գիտես, այն ա հետաքրքիր, այդ տարիքին, ասենք, տղա երեխա, երբեք չի տրտնջում, որ ինքը տեղից պիտի հելնի, հետո գիտի, երբ ջուրը դնի գազին, որ սպագետին սարքի, երբ իր բանը, ինչ ա սարքում, վայ, սոուս ա սարքում իրա ձևերով, Սարքի, հա։ սոխ բան, ես իմ իր Բեյկոնը ժարի տանում, հատուկ մեծ թավայի մեջ, հետո որ Լավ, շուռ բեյկոնը տանում է։ այսօր ես եմ ժարի տանում։ Դու ես ժարի տանում։ Զաստավի տալիս։ Հա, հետո Մոլոդեց, մամայի օգնականներն են, Սաղ էլի։ աշխատացնում ա։ Պիտի աշխատեք։ Մամայի օգնական է։ Վերջ ալա ջան։ Վերջացրեցին, շատ սիրուն կարե սարքեցին։ Աստված էլ ավելի շնորհքը ավելացնի, շատ գեղեցիկ ստացվավ։ Տեսեք, սիրելի հետևորդներ ջան։ Համեցեք Մոսկվա մասկդրելով։ Ահա, համեցեք, հրավիրում է ալա սիրով։ Հա։ Հա, դուրը եկավ, Հա, շատ սիրուն։ Իմ դուրն էլ է գալիս։ Խաղամազերի մեջը, որ ծայրեր դա ցեցերը լրի վերացավ։ Շատ գեղեցիկ սազում ա դեմքից։ Այս մի չոլկան ա, որ չի։ Հեսա հերթը արդեն ինձ հասավ, սիրելիներս։ Հա, Էդի մազի տաճից ա, որտեղ մազը սխալ աճում, դու որ մազերդ լվանում ես, պիտի իրան, որ կողմը որ բացել ես, այդ կողմը բացես, որ արմատդ չորանում, արդեն իրան չես Ինչքան նրբություններ կա, այո։ Շատ նրբություններ կա։ Արմատը, պիտի ոնց որ դու բացելու ես բացվածքը, տենց անես։ Ալաս գործի մեջ պրոֆեսիոնալ արդեն 26 տարվա ձեռքի հմտություն ունի։ Հա, լավ մաքրում ոչ կարող կա։ Ահա։ Ես հիմա նստեմ, սիրելիներս։ Մենք ոչի մասին ա։ Հա, բայց Շատ գեղեցիկ ստացվավ, շատ սազում ա քեզ։ Մոլոդեց։ Մի հատ տենց Հա, բարձրացի, Ալա ես ջան։ որ հիշարեմ իմ մազերը կտրեմ։ Ապրես։ Թարմացրեցիր։ Հա, լավ թարմացավ մազերը։ Հիմա ես նստեմ, Հիմա կնկարենք, նստեմ։ ցույց կտանք։ Հեսա Հիմա տարավ։ հեսա բարձրությունը որ չի Հա, կասես։ տեսակ հիմա տարավ։ Ինչ ենք արել, հայաց մայացը մազուցել է, նորը տեսավ։ Չէ, մի թեթև է բաներն են արել։ Մենակ մալինաները, տեսեք մալինաները։ Ախար անձրևները թողում են ալա ջան։ Ես էլ այս տարի կանանչել եմ դրել պիկերով։ Հա, տեսան, բա ասում էի, Այնքան շատ համեմ։ ա պահանջը, բանի, գալիս են դաչնիկներն են գալի հիմնականում։ Պետրուշկը նետու։ Այ մա դեսեն մտարեք շպրտեք հողի մեջ կլինի էլի։ Տեսա կիսուրս արել էր, ասի սպասի ես էլ անեմ։ Տնգել էի, որ ես 4-5 հատը տենց մի բանից դուրս գա։ Հետո շատ բոյովացան, ասի սպասի բան անեմ։ Դնեմ Թափ-թափ պիկերովկա դրել ես, հա։ անեմ, պուճուր պալետների մեջ են, որ անյուտաները Ահա։ հանում տնգում էինք, այ դրանց է։ Նենց էլ լավ եղել է, հեսա կերպան գտնել եմ։ Բանը, էլի ունեմ, պիտի պիկերովկա անեմ։ Ունեմ քյարավուզը, ոչ տեղ ունենք դնելու, ոչ էլ Մեզ էլ Այդ կիսուրս հողերն տվել էլ էր գիտես քյարավուզ, այն էլ բանը, ինքան էր բոյոված է, ինքը ինքան խիտ ա ցանում։ Ըլնումա բան, կլուշ է չգիտե։ Հետո նորը այնքան Այս տարի առաջ անգամ մամիկ ողջեր եմ ցանել։ Հələ։ Չէ, ընենք, բանը, հողի մեջ։ Արդեն գլուխն էլ ալ գցում։ Մի հատ ոնց է։ Մի հատ սնտիր մեծացել է։ Հա։ Մերը նոր դուրս է Այ սենց բոյովացել է։ Չէ, Կուզես քաղեմ տանես։ Չէ, բանը, մերը դուրսն է այսքան։ Չէ, դե Խարխունն է այսքան։ Համոն ծերատե թափել էր, ես էլ ասի, այ Ավել լավ, ծերատել ես, տա։ լսի, մեկ էլ տենամ, սենց իրան հելնում են թազա։ Մի հատ գարշոկի մեջ դրեցի, տվեցին համու ինգեր Էդվինը, որ գալիս է։ Մամային ուղարկեցի, տատի 70 տարեկան, ասի դին պատագոլնիկը քաղել, քարն այսքան էր օգտագործել։ Իրանը տենց սեզոնին միշտ ամենից ուղարկում եմ, ռեխան, բան, դնում եմ գարշոկի մեջ, ուղարկում եմ, աշխարհը մեկ ալնում։ Որ կողմ ենք տալի մարի տոտա։ Որ ասեմ կողմը չունեմ Չունի, ես, հա, բայց հələ հետև ա դու տալի։ տենամ հələ։ Այս կողմի վրա հələ դու չէ, հետ եմ տալի։ Հա, այ Ճակատը բաց գտնեմ, էլի։ Տեսի վեցեն անենք։ հասկանանք ինքը որ կողմ ա գնում вообще։ Այն կողմ գնաց, տեսա՞ք։ Այս էլ թուլան է։ Սիրելիներս, թողում եմ ձեր գնահատականը տակ։ Տեսեք, կտրեց, սիրունացրեց, գեղեցկացրեց, սալոն է մեկ է գեղեցկության։ Ալա սիրուն, հանգիստ, ասել խոսալով, ժպտալով, ուրախ մեր հարսու կիսուրի մազերը կտրեց, սիրունացրեց։ Հիմա գրառման բաժնում որ տեղադրեմ հոլովակը, կգրեք ձեր կարծիքը։ Ինձ համար ձեր կարծիքը մեծ նշանակություն ունի։ Մի քիչ իջացուր դեմքս։ Այսքանն էր, սիրելիներս, այսօր։ Լավ մնացեք, ուրախ մնացեք, օրհնված լինեք, իսկ հիմա գնանք ներս, կոֆեն էլ վայելենք, դուք էլ մեզ հետ համեցեք, համեցեք, միասին։ Եկեք, հա, եկեք սուրճ խմելու։ Ահա, Ծաղիկների խմենք։ գեղեցկությունը վայելելու։ Գնանք մի հատ էլ ջերմոցը, ծաղիկներն էլ վայելենք, նոր գնանք Օդեն տուն։ այնց լավ հոտ ա գալի ջերմոցը, Չէ, հա։ մտնում ես այդ ծաղկած ծաղիկներ, պիտունիան вообще հոտ է, այնքան Սետան ուժեղ ա։ տենա։ Даже մի հատ, երկու հատ ա ծաղկե, բայց Ես բարխոտ կեք տեսա։ Ես շատ եմ Բարխոտ կեքը։ Տեսա, բարխոտ կեքը։ Հա, ծաղկել են, Հա, հա, լրի, գնանք հա, միասին։ ծաղկված են։ Ձեզ էլ մեզ հետ տանում են ջերմոցը մի հատ Հա, ման եկեք գանք։ սաղովի գնանք։ Գնացինք, սիրելիներս, հանդիպենք ջերմոցում։ Սիրելիներս, հիմա կմոտեցնեմ այս ծաղիկների գեղեցկությունը, լուռ միայն վայելեք։ Էլ ավելորդ ոչ մի բառ չեմ խոսալու, ուղղակի ուզում եմ, որ դուք վայելեք։ Հիմա գնացինք ծաղիկները ցուցադրելու։ Հələ այսենց կախածներից սկսում եմ, ասեմ, որ վառարանը վառվում է, տաք, տաք է։ Մի հատ էլ հեն է վառարան մեծ։ Դե գնացինք։ Բարխացիներն էլ են լավ։ Այս տարի արել ենք, այս բանը թինի։ Հա, թող ալաս բացատրի։ Դու նկարի, Մանիկ ջան, ես ասեմ։ Այս առաջի տարին նոր ծաղիկ ենք աճացնում, կոչվում է Ցիներիարիա գիբրիդն է, եթե ինտերնետով նայեք, ինքը շատ սիրուն է, Հայաստանում մարտի 8-ին ընդառաջ վաճառում են շատ, ես էլ եմ դաժե շատ առել, մամայիս նվիրել, եթե տանը աճացնում եք, աճում է, բայց եթե տնկում ենք դուրսը, ցուրտը տանում է շուտ է վախենում ցուրտից։ Ինչ ունենք, այստեղ բիբարներն են աճում, պամիդորներն են։ Տարբեր բիբար բադրջաններ ցույց տուր, Տարբեր, հա։ Ասել եմ, լուռ հետևեք։ Հա, այստեղ բեգոնիաներս են աճում, տարբեր գույների։ Հələ Անյուտայի աչիկները Մանիկ տար նկարն այն սիրում է։ Հրաշք են, հրաշք։ Քանի որ անցնելու տեղը շատ նեղ է, սիրելիներս, չեմ կարող ես անցնել։ կարմիր ծաղիկներ։ Հա, սալվիաներ ստեղ։ Էս այս բադխոտան երբեք չենք ունեցել մենք։ Էսի Որը։ լիմոնը։ Ա, էսի։ Հա, ու օրանժը չեմ ունեցել, ուրիշ տեսակներ ունեցել ենք, էս երկու տեսակը միշտ բերել են վաճառքի, որ պրծնում է, այդ Հա։ դե բերում ենք։ Բայց այս տարի այնքան եմ Աշուկները պետունիայից ուզում։ Այնքան եմ կատալոգները քրքրել, որ այս երկու գույնը ունենամ։ Մեկ էլ ունեմ մի տեսակի, ինքը լսի, աչքից չի ծաղկե հələ։ Էդ ինչ քոլ ա դառնում էդ բանը, բարխոտան, չես պատկերացնում, հրաշք է դառնում։ Էս սպիտակներից անենց հոտ ա գալի, հələ մի հատ ծաղիկը պոկի հոտ քաշի։ Պոկի հələ հոտ քաշի, մեղրի հոտ ա գալի։ Էսի սրա հոտը։ Հա։ Մեղրի հոտ ա գալի։ Իմենը սպիտակից ա գալի, մյուսներ չի գալի։ Օ, Էս էսի ռոզվին ենք այս տարի նոր Այ, արել, ոնց շատ ունի։ աղ կլինի, ինձ սիրուն ա։ Շատ սիրուն է։ Տանջանք ա, էլի անում Հենա, Հենա, նայ։ Մեր պամիդոր, բիբար, բադրջանի սացիլներն են, սիրելիներս, իսկական տնկելու ժամանակն է, բայց եղանակի պատճառով չենք կարող տնկել։ Լավ փարթամացել են, հələ բադրջանները տեսեք։ Սիրելիներս, մեզ թվում է, թե շատ հեշտ աշխատանք է, բայց ոչ, շատ աշխատատար, հոգնեցուցիչ, անընդհատ նստի, անընդհատ հող լցրու, անցքեր արա, դիր, ապրեն, Աստված իրենց արած դրածը հազարապատիկը տա, ստանան, վաճառեն լավ, սիրելի հետևողներ ջան։ Իրենց չարչարանքի արդյունքը թող ստանան։ Հիմա տար ծաղիկներն էլ ցույց տուր, ջերմոցից դուրս գան։ Անձրևներ մի կողմից է գալիս, չի դադարում։ Շուտ չի ես հանգստանում եմ։ Լսի, հա, այն որ առավոտը հենում եմ, ուզում եմ հենում եմ, Սիրելիներս, Ալայն ասում եմ, կոֆե դիր, արի նստի այս գեղեցկությունը վայելի կոֆեի հետ միասին։ Ինչքան գեղեցիկ է։ Շատ, ոնց որ մի դրախտավայր մտած լինեմ, դեռ լրիվ չի ծաղկել, բա որ ծաղկի, ինչքան սիրուն կլինի։ Սիրելի հետևորդներ ջան, նորից եմ կրկնում, շատ աշխատատար աշխատանք է։ Անընդհատ պետք է զբաղվես, որ արդյունքը ստանաս։ Հաջողություն եմ մաղթում իմ հարազատներին, որ իրենց արած դրածը, իրենց չարչարանքը, տասնապատիկը Աստված տա, վաճառեն, իրենց տանջանքի արդյունքը տեսնեն։ Հիմա ջերմոցից դուրս ենք գալիս եւ գնանք։ Ներս կոֆե խմենք ու դուրս գանք։ Ձեզ էլ մեզ հետ տանում ենք ներս կոֆե խմելու։ Մյուս անգամ որ գամ սացիլները տանեմ, նորից կնկարեմ եւ տարբերությունը կզգանք։ Սիրելի հետևորդներ ջան, բաժանորդագրվեք Ալայի ալիքին, Ցվետոշնի Ռայ Ալա Կարամյան։ Եվ սիրելիներս, լայքեք, տարածեք բազմաշնորհ Ալային, սիրելիներս, շատ աշխատասեր, բազմաշնորհ է մեր Ալան։ Եվ որդին Նարեկը, սիրելիներս, լավ խոհարար է, փոքրուց սիրել է պատրաստել։ Այսօր շատ ընտիր սպագետիով, սոուսներով փլավ էր պատրաստել։ Դե ինչ, հիմա ջերմոցից դուրս գանք, կանչում են կոֆե խմելու։ Կոֆեն պատրաստ է, գնացինք միասին։ Համեցեք, համեցեք։ Վերջացրեցինք, գնում ենք։ Ալա ջան։ Անսահման շնորհակալ եմ։ Համո ջան, տեսնում ձեզ։ Հաջող, լավ մնացեք։ Գործերիդ հաջողություն։ Սիրելիներս, մեզ բարի ճանապարհ մաղթենք, գնացինք։ Սիրելիներս, ճանապարհը ցույց եմ տալիս, բավականի փոփոխություն կա, ծառերը լավ կանաչել են։ Տեսեք, ինչքան լավ կանաչել են։ Ուղղակի անձրևը դեռ չի դադարում։ Մեղմացել է, բայց դե լրիվ չի կտրվել անձրևը։ Աստված մեզ հետ։ Գնանք հասնենք։ Շատ շնորհակալ ենք Ալայից, որ մազներս կտրեց, թարմացրեց։ Այսօր էլ այսքանը, սիրելիներս։ Դուք էլ ինձ հետ միասին մի փոքր մեր հոգսերից, գործերից կտրվեցինք, լավ, գեղեցիկ օր ունեցանք։ Սիրելիներս, ցանկանում եմ, որ միշտ լինեք գեղեցիկ, առողջ և օրհնված։ Ձեզ հետ էր ձեր շատ սիրելի տիկին Մարինեն։ Ցտեսություն, մինչ նոր գեղեցիկ հոլովակ։